Գիտե որ ես բավականին ժամանակ ա քաղաքի քաղաքականություն իզոլացիան եմ ուսում եմ նախաբանում ասացի երկար ժամանակ լռելը առողջության վրա բացաբար է ասում մանավանդ որ երբ որ ասելի կա դրա բարագային ողջունում եմ մեր միավորին ու ես կարծում եմ նոր ուժերով եք համալերվի եւ մեր ամբողջ քաղաքական դաշտում գործող դա հարաբերական ամենաբարոյական ինչպես ասած ուժերի միությունն է ես օրինակ դրանից մի միավորելուց մի քանի օր առաջ լսեցի Արամ Զավենի Սարգսյանի վիրելությունը ուղղակի քանի որ ժամանակակից եմ իրեն եւ դրանից էլ առաջել եմ եղել ես ասեմ որ հաճելիորեն զարմացել էի իր այն վարչապետական ժամանակներից քաղաքական վերլուծական է իր զարգացածությունը որ բավականին առաջ է գնացել դա ողջունելի է դեր որպես մարդիկ ամենամեծ սпасելիքը նաև որպես արտադրության համար մարդիկ բանին Նիկոլին դե արդեն գիտեմ 20 տարուց ավել թե լիքը տարաձայնություններ է ունեցել ժամանակին բայց ես հավանում եմ այդ տղայի սկզբունքային որտեղ է եղել ինքը իր ասպետները չի դավաճանում այդ գիրողականցի երիտասարդներ կամաց կամաց աստվարեզիչով եւ տեսան քրելի սկզբունքներ ունեցող տղայ կարծում եմ իրանց էլի մարդիկ կմիանան եւ դա կլինի այլընտրանքային բան առաջիկա ադրիսունների ժամանակ եւ իմ սպասելիքները նրանցից բավականին շատ է այդ ձևով ծառայությանի վերադարձի մասին բայց կարծում եմ որ դա մեր թեման ես ճիշտ ասած չեմ ողջունում իր վերադարձը որտեղ դա ոչ իրան օգտանալու ոչ էլ հասարակության կարճ ասելու մասին քննի Նախագահ ասեցի, եթե դա Լեոն Դեպետրոսյանի առած վերլուծությունը չլիներ, ես դրատակ կստորագրեի, բայց հավոքսեցի, որ ինքը հիմա ոնց են ասում, մի ու ձևը։ Այսպես տարածքների զիջումը ձեզ մշտապես արդյունքամ է։ Երեք ինչ կա, ինքը տարածքների զիջումը հենց այնպես տարած չի զիջում, ինքը ցույց է տալի լուծման հնարավոր տարբերը, ինքը ցույց է տալի, որ մենք 25-27 տարի առաջ ոտի կանգնեցինք մեր 138,000 հայրենակիցներին փրկելու ազնիվ մղումով եւ ճանապարհը այնպես գնաց, որ մենք 25 տարվա մեջ մոտ 1 միլիոն մարդ չծնեցինք, 1 միլիոն 700,000 Հայաստանից փախավ եւ ովքեր հնարավորություն ունեին։ Լսեք, տարածքները չէ, ընդհանրապես մեր գործունեության արդյունքներ, ամեն ինչ պետք է դատել գործունեության, չէ՞։ Մենք հիմա կամաց-կամաց վեր ենք ածվում սեղմված միլիտարիստական ինչ-որ մի հատ խմբավորման, այդ ազգ բանակը եւ ես հիմա Ապոլինի հարստացման մասին հետո այնտեղ դրա մասին էլ երևի պետք է խոսենք։ Օրինակ ես կարաչարկի այդ երկու օրենքը միացնել իրար եւ կանոնը դնել ռազմական Թուրքի եւ Ապոլինի հարստացածների մասին օրենք եւ դա կներ մի օրենք եւ դա կներ լուծում։ Հիմա այդ օրենքով ինչ են ուզում անել։ Ուզում են 25 տարվա, 40 տարվա թալանը օրինականացնել, ասեն ինչ կերակ անուշելի ձեզի։ Հիմա ուտելու բան չկա, նաեւ տեսեք, ձի գողացողները բոլորը արդեն դրա օրինական տերերն են դարձել, իսկ ով հանկարծ ձվի վրա աչք ունենա, նա կպատժվի։ Բայց քանի որ թեմաները խառնեցինք իրար, կարծում եմ առիթ կունենանք այդ ամենի ինչի մասին խոսել եւ կառավարության գործունեության դրա հետ կապված ռուսական մի մելոդրամայից մի հատ օրինակ դեր։ Լավումենը հաստատ ու մտածեմ։ Մի մարդ ուրեմն կնոջ մոտ գլուխ է գովում, թե ինչ փողեր է աշխատում տուն գնում։ Զարմացած կինը հարցնում, ասում է. «Ну это же воровство»։ Ասում է, «Нет, жонушка, воровство это когда крадёшь по мелкому, когда крадёшь миллионами это бизнес»։ Հիմա բիզնեսմեն նախարարներ ունենք եւ բիզնեսմենների կառավարություն ունենք։ Այդ թեմայի հետո կարադարձ։ Որոդի նախ այդ միավորումներ ունի։ Որոդի բի միավորումներ։ Գաղապարական ունի։ Ինձ ստաճա դրական դերում նախախնդրություն դե իշխանամեր։ Այս միավորումը կոկոտի դերի միավորումը եթե դաղաբարական ընկերները չի գործում են դերեր։ Իսկ ունքի եւ ճշգրտումները եւ ձերից որ Եվրոպան է դամ զուգելով իջեն յանգի ջենդեր եւ կարծում եմ այն որ դուք արդյունքը դա
սկսել բնականաբար իրականչուրը այդ գաղափարների այսպես ասած ճշգրտման մի գաղափարի գալու պրոցեսը եկա շատ հաջող ստացվի ոճը այդ ակնդրաշտի մենուկ ԲՀԿ-ն գիտեք ինչ ես այդ վերադարձի կամ չէ ԲՀԿ-ն կա գույություն ունի Սարուկյանի գալու բնականաբար Ինձ դժվար է ես ուզում դժվարանում եմ ենթադրել ինչ կա լինի որտեղ բաղակի մեջ արդեն մարդիկ եղանալով այդ իրանց կնոջների իսկ Սարուկյանից դրացան մարդիկ եղան մնացին մասերի բաժանվեցին հիմա ինչ կարգով կրվի ինչ կարգա վիճակով ինչ դիրքորոշմամբ ես դժվարանում եմ ենթադրել բայց Գարիկ Սարուկյանի գալը համենդպես ինչ-որ միավորի Zırgat testi geçti konuşuma, onda tartışma da dış var. Yes konkret, çem parti yazdım, en bahagın, oraya bu üçünün de sınavki. Yes parti yazdım, ay tipi. Yeter, tabi tabi yani. Yes Levon Petrosyan'ı yet kapatı tutmam. Asıl doğru dinlemiş de kartikine ve bir kartikini yavun kumayı bu üçünün de nalu. Որտեղ թեմատիկ սկզբունքորեն այդ կարգինը եւ դիսկինատորությունից հետո բավականին ռիսկի։ Ուստի անգամ ապրիլյան պատերազմը վերանայելու բան չտվեց, այ դիմապ։ Ուրեմն ինքը ամենանդերս ճիշտ է սխալ ընդունում է քչին ընդունում է կարծիքը եւ մարդը սկզբունքորեն նորմալ է կարծիքը այդ կարծիքը իրավունքի գործում ունի։ Նոր քաղաքական միությունների ձևավորումը ես ընդգծված ակնհայտորեն ողջում եմ նմանալը ևս որ Սարգսյանը և Փաշինյանը և Մարոկյանը այդպես պոտենցիալ բարձր մակարդակներ են հայրենասեր մարդիկ են և նման միությունը իմ կարծիքով բավական շատ մեծ բան է քաղաքական մենաժորի այդպես կասեցման առումով և իշխանություններ մազմիցս արտահայտել է, ասել է, որ այրտոց ստեղծվեն, որ ձևավորվեն լավ ընդդիմություն, որը կմնի հակակշիր իշխանության հետ, ընդհանրապես առաջընթացի համար, սա այդպիսի քայլերից մեկն է, ինչ վերաբերում է ուրեմն առաջին նախագահի խոսքին ես դժվարությամբ եմ իհարկե հասկանում կարելի է այդպես ազատ մեկնաբանությունների դաշտ ընկնել մտածել որ ի սկզբանե եղել հանձնարարություն սովետական երկիրը փնտրելու համար ստեղծել Ղարաբաղի հիմնախնդիրը որից հետո ադրբեջանին հետ վերադարձնել այդ հողերը կարող է պատահել և բոլոր դեպքերում դա մնում է դեռևս որպես հանձնարարություն կամ այդպես ընդհանրապես այս պահին ես ասում եմ որ լուսման ճանապարհներ արել քննենք բայց ի՞նչ լուսման ճանապարհների մասն է խոսքը երբ որ մենք մտածում ենք հետ հանձնել ի՞նչ է հետ հանձնել արյունը հետ հանձնենք մարդկանց հանձնենք որոնք իրենց կյանքը տվեցին միգուցե կարող ենք պատահել ասել ներկայանալ որ ես շատ ավելի մեծ եմ, որ մեծ եմ խոսում, բայց բոլոր դեպքերում ընդհանրապես հիմա տենց վերջած ու տենց ազում են, մարդիկ գնում են վանը վերցնում են իրա մասին մոռանում են, ներում մենք բանը ասում ես հասկանում եմ, որ սա բնդում ենք ուզում ենք հանձնել այդպես ես չի ասի երբևից այդպես բարձրաձայն նման բան որքան էլ դա մեր համար խոսքը հանձնելու մասին է խոսքը ոչ ասի էլ ոչ ասի ուրիշ ոչ ա նույն նախագա օրինակներ ծերեց չէ ի՞նչ օրինակներ Իսրայելի պատմությունը չի գիտեք որ օրինակներ այժմ այդ օրինակը հանձնելու մասին չի ասի նա Իսրայելի հիմա չի վերցրել Սիրիայի բարձունքները Ամեն ինչ նորմալ ընթանում է, պատերազմը սկսում է, չի կարողանում ապացուցել։ Ես բանալին եմ տվել, ասել եմ որ Ղարաբաղի հարցի լուծման բանալին Ռուսաստանի ձեռքում է։ Էր Ռուսաստանի, որի մեջ եք անմտանք, մեր հանրապետականները 4 տարի, այսպես ասած, Եվրոասոցիացիա փորալով եկան մտան ԵԹՄ։ Հասկանում ես։ Ինչ դա է ասում։
մեծ ծերությունների նա թույլատրելի այդպեսի հարցեր լուծելու։ Իհարկե այն ժամանակ երբ ինքը ասում էր այդ ժամանակ հնարքել էր, այսօր չէ, այսօր ուրիշ կա կմիջակա։ Դա միանշանակ չէ, այսօր լրիվ ուրիշ իրավիճակ է եւ այսօր այդ խոսքը իրոք չի լսվում եւ բայց կարծիքա, ես որոշի կարծիքա։ Գույցում լեվին կհանձնելու մասին իր տարբերակն է պնդում, որը պնդում է նախկինում արաբերությունների նաեւ։ Թուլային տարբերակը, բայց այսօր, բայց այսօր իրոք այս իրավիճակը։ Ինչ եղավ։ 97-ից հետո մեր ազգագնացումը փոխվեց, 1 միլիոն ազգ եղավ, 1 միլիոնը փոխվեց։ Մերեք ապագան նաեւ ինչ կլինի եւս 25 տարի հետո, եթե իրոք չի իրագործել։ Լավ.